Jeweils besuchte Rutschunerat abteilte Katwitz und Dietek Mitschewitsch. Russastanum Aderbejdżan Snelin Davachanen Hamarum Jew Voroshevn Vorontel Ein Aderbejdżan Snelinov Kervorabrumen Եվ մի բան էլ աջակցում են, որպեսզի Ռուսաստանը պարտվի Ուկրաինային։ Եվ ըստ որոշ աղբյուրների արդեն մի քանի հազար ադրբեջանցի քաղաքացիներին Ռուսաստանից վտարել են, փողոցներում ոստիկանությունը բռնում է ադրբեջանցներին, ստուգում է նրանց փաստաթղթեր, և եթե պարզվում է, որ նրանք ադրբեջանի քաղաքացի են, շատ դեպքերում միանգամից նրանց ուղարկում են Ադրբեջան 5 տարի ժամկետով։ Սա ադրբեջանցները քաղաքական հետապնդում են համարում, որ նրանք ադրբեջանցի են և Ռուսաստանին չեն աջակցում, և դրա համար ռուսները մտածում են, որ պետք է պատժեն ադրբեջանցներին։ Նախ ադրբեջանցները ռուսներին գրեթե դուրս արեցին Ադրբեջանի, և այսօր, որ Հայաստանում գտնվում են մի քանի տասնյակ հազարավոր, նույնիսկ 100 000 ռուս, սա նրա համար, որ տարածաշրջանում միակ երկիրը Հայաստանն է, որը Ռուսաստանին դեմ չգնաց։ Անգամ Ղազախստանը ասաց, որ Ղրիմը, Դոնեցկը, Լուգանցկը իրենք երբեք չեն ճանաչում Ռուսաստանինը, և դեռ մի բան էլ ճանաչում են Ուկրաինայինը։ Սա ասում է հապկի անդամ երկիր, սա ասում է Ռուսաստանի ամենամտերիմ երկրներից մեկը։ Իհարկե, եթե Ուկրաինայում Ռուսաստանը հաջողության ավարտ ունեցա, այս երկրներին անդրադառնալը շատ հեշտ է լինելու։ Շատ ձևեր կան այս երկրներին միանգամից իրենց տեղը ցույց տալու համար, և Պուտինը Ուկրաինայում հաղթանակը իր անձնականն է համարում, և դրա համար դրված է ամեն ինչ, եթե պետք եղավ, իրենք ասել են, որ օգտագործելու են նաև միջուկային զենք։ Այո, որովհետև Ռուսաստանը սպառում է իր զինանոցը, կրատել են ինչ ունեն։ Ուկրաինան իհարկե չունի ոչինչ, բայց գոնե Ուկրաինային մատակարարում են, և հիմա ճիշտը Չինաստանը ասում է, որ ռուսներին ոչինչ չի տալիս, բայց դե հակառակը պնդել էլ չէր կարող, բայց ասում են, որ Չինաստանը հնարավոր է Ռուսաստանին աջակցում է, և ուղղակի դա չեն հրապարակում, և պահում են բավականին գաղտնի։ Ռուսաստանը այսքան չէր կարող ուղղակի ձգել այս մեծ պատերազմ, սա մի պատերազմ է, որի վրա օրեկան ծախսվում է 20 միլիարդ դոլար գումար, և տնտեսական այս ճգնաժամային իրավիճակում նման ճոխության գնալ ուղղակի ինքնասպանություն է, բայց Ռուսաստանը գնաց և դիմակայում է այս սպառնալիքին, որը կա։ Ռուսաստանը չունի այլ տարբերակ, քան հաղթանակներ, և իրենք սա շատ լավ հասկանում են, և ուր են հասել, հասել են մի կետի, որ Ուկրաինան է այսօր թելադրում իրավիճակը։ Այո, Զելենսկին ասաց, որ ոչ մի տարածք չունեն ռուսներին տալու, և չի բացառվում, որ Ուկրաինան կարող է նույնիսկ հաղթել։ Եթե չհաղթեր Ուկրաինան, այսօր հաղթած կլիներ Ռուսաստան, ուրեմն Ուկրաինան այնպիսի դիմակայություն է ցույց տվել, որ այսա ինչ որ միտեղ ռուսներին կկոտրեն, և դեռ մի բան էլ իրենք կգան առաջ, իհարկե չեն գա այնպես, ինչպես որ կցանկանային, այսինքն վերցնել ավելի շատ տարածք, քան Ուկրաինայի տարածքն է, բայց այն, որ Ռուսաստանը ուղղակի թե տնտեսապես, թե քաղաքական առումով, ամեն առումով ինքը կործանված է համարվելու, և Ռուսաստանում իշխանապողությունը լինելու է ամենաառաջնային օրակարգը, սա հաստատ է։ Պուտինը մեկ րոպե ավել չի մնա, եթե Ուկրաինայի հաղթանակը արձանագրվեց, և չգիտենք այս իրավիճակում դա ինչքանով է հնարավոր կամ անհնարին, բայց որ Ռուսաստանի պլանները խախտվել են, դա հաստատ է։ Եվ այսպես ուշադրություն ցնցող տեղեկատվություն, որը պայթեցրել է ամբողջ համացանցը, և անսպասելի մի բան է տեղի ունեցել, որը հենց հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Պուտինի աղջիկը գրառում է կատարել, որտեղ ցնցող բան է ասել հայերի մասին, ասել հետևյալը, որ այսօր աշխարհում Հայաստանը միակ երկիրն է, որը մեծ սիրով ընդունում է Ռուսաստանի դաշնության քաղաքացիներին, որոնք ունեն խնդիր սահմանափակումների հետ կապված և ստիպված լքում են Ռուսաստանի տարածքը։ Այո, Հայաստան են գալիս Ռուսաստանի այն քաղաքացիներ, որոնք աշխատում են ամերիկյան կամ եվրոպական ընկերությունների հետ, հիմնականում ծրագրավորողներ, որոնք փող են ստանում դրսից, և
Ռուսաստանում սահմանափակումների հետևանքով իրենք ոչ կկարողանային աշխատել և ոչ էլ կկարողանային գումար ստանալ։ Հայաստանում բացվել է մի քանի հազար բանկային հաշիվներ Ռուսաստանի քաղաքացիների կողմից, և Հայաստան են մուտքը գործել մոտավորապես մի քանի տասնյակ հազարավոր ռուսներ։ Հստակ տեղեկություններ չկան նրանց թվի մասին, բայց պատերազմի օրերին մոտավորապես օրեկան 6000 ռուս ուղևորվում էր դեպի Հայաստան, գալիս էին, և հիմա էլ հոսքը շարունակական է։ Վրաստանում ռուսներին չսիրեցին, ռուսների դեմ ակցիաներ արեցին, ռուսներին չթողեցին մուտք գործել հանրային վայրեր ու կարծես թե դուրս արեցին։ Ադրբեջանը մուսուլմանական պետություն է, Թուրքիան ավելի վատ վիճակում է, քան Հայաստանը, մի խոսքով ռուսների համար կատարյալ տարբերակ էր Հայաստանը ու եկան Հայաստան։ Պուտինի դուստերը շնորհակալություն է հայտնել հայերին, նշել է հետևյալը, որ այս օրերին Հայաստանը գտնվում է Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների կողքին, նրանց ընդունում են մեծ սիրով, և Հայաստանը իսկական եղբայրական պետություն է։ Հույս է հայտնել, որ Հայաստանի և Ռուսաստանի դարավոր բարեկամությունը կշարունակվի, և միմյանց նեղ օրերին փոխադարձ օգնություն կցուցաբերվի Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներին այս դժվարին պահին, օգնելը նույնիսկ ռիսկային է, նշել է Պուտինի դուստերը, քանի որ այն պետությունները, որոնք օգտում են Ռուսաստանին, ևս հայտնվում են սանկցիաների տակ, և Հայաստանը չի մտածել դրա մասին, իր ձեռքն է մեկնել Ռուսաստանի քաղաքացիներին։ Նա նշել է, որ Հայաստանը այս քայլի համար պետք է ստանա համապատասխան օգնություն, այսինքն ինքը նկատի ունի Հայաստանի անվտանգության հարցը, և ասել է հետևյալը՝ Ուկրաինայում վերջացնելուն պես մենք աջակցելու ենք մեր իսկական գործընկեր պետություններին, Հայաստան ունի աջակցության կարիք միայն անվտանգության ոլորտում, և Ղարաբաղում ռուսները, քանի որ խաղաղապահ ուժեր են, իրենք պետք է ամենիջ անեն, որ Ղարաբաղի ժողովուրդը կարողանա գիշերը հանգիստ քնել և առավոտյան հանգիստ գնալ իր գործերին առանց որևէ կրակոցների ուղեկցությամբ, և երևի թե հենց սրա մասին էլ խոսում էր, Հայաստանի անվտանգության խնդիրն են ցանկանում լուծել, կամ հիմա ուղղակի ձևական շեշտում են դրա մասին, շնորհակալության տեսքով, որ հայերը շարունակեն ապաստան տրամադրել ռուսներին, չնայած ապաստան մի քիչ այլ է հնչում, այստեղ ռուսներին հայերը տրամադրում են իրենց տները 3 անգամ ավելի թանկ վարձակալության գնով, անգամ ավելի կեղտոտ մարդիկ գտնվեցին, որ սրիկայություն արեցին, դուրս հանեցին հայկական ընտանիքներին, հայերին, և փոխարենը ավելի թանկով նույն բնակարանը տվեցին։